Ռաֆիկ Գևորգյանի եւ նրա երկու ընկերների կողմից մշակված ծխախոտի դաշտում ենք։ Շուրջ 20 հեկտար է կազմում այն։ Օրոքումն այստեղ ոչ թե ավանդական առուներով են իրականացնում, այլ ժամանակակից կաթիլային եղանակով։ Նման տեխնոլոգիայով ծխախոտի մշակում առաջին անգամ են իրականացնում հողագործները։ Կաթիլային համակարգը ես չի որ պիտի ասեմ դրա առավելությունը, էֆեկտիվությունը ամբողջ աշխարհում առաջատար երկրներում օգտագործում։ Կարող ես ինչ-որ սխալանեմ, լավ չստացվի, դա չի նշանակում, որ համակարգը լավ չի։ Ամեն դեպքում արդարացրել եք։ Բայց ամեն դեպքում մեր ոչ չենք արել, լավ է շատ։ Կաթիլային ոռոգման համակարգի անցկացումը հնարավորություն է տալիս կրկնակի բերք ապահովել։ Եվ ինչպես տեսակ, բավականին բարձր որակյալ բերք կա, տերևների մեծությունը, որակը, որը որ չի զիջում, նույնիսկ աշխարհում ամենալավագույն ծխախոտագործությամբ զբաղվող, նույնիսկ Բրազիլիայում աճեցրած բերքին, իհարկե դա մասնագետների կարծիքն է։ Կաթիլային եղանակով ոռոգումը տնտեսվարողներին զգալիորեն է բերել և ժամանակի և աշխատուժի խնայողություն է։ Հեշտ է ջրելը, օրինակ 2-3 օրում կարաս էս 20 հեկտարը ջրես, այն էլ ժամում 60 տոննա ջրով, որը որ այն ավանդական ձևով այդ 60 տոննա ջրը կարա 3-4-5 հեկտարին կարաս ընդամենը ջրես։ Վարչապետ Արայիկ Հարությունյանը տնտեսվարողներից հետաքրքրվում է, թե խնայողության առումով ավանդական ու արդի տեխնոլոգիայի ոռոգման տարբերությունը որքան է կազմում։ Նաև առաջարկեց ամփոփելու ներկայացնել թվերը։ Օրինակ 1 հեկտար ծխախոտի իրան աշխատավարձը պեն ինչքան է բռնալ այս դեպքում, է մյուս դեպքում, շլանգը կաթիլային համակարգի ինչքան է նստալ այս դեպքում, է մյուսում չկա, պարտանյութերի տարբերությունը եւ բերքատվության տարբերությունը։ Մի հատ օբշե հաշվարկանի կտա։ Օրինակ ինչքան ջուր եք օգտագործել հաշիվս սրա։ Շատ քիչ։ Արդեն, չէ, ասեմ, ասես 20 հեկտարը արդեն 2 միլիոն համարյա փող է բռում ջրի։ Արդեն։ Ասես 100,000 դրամ ընդամենը։ Հա։ Իսկ դի ինչքան է լաչուրքին այս։ Մենակ արխավ ջրի, բա որը 100 մայթ է։ Խնայողության տարբերությունը զգալի է, գումարած բերքատվությունը, բերքահավաքնի դեպարտեն սկսել են, կշարունակվի մոտ 2 ամիս։ Բերքահավաքի ժամանակ այստեղ շուրջ 50 բանվոր է աշխատում։ Միակ թերությունն ըստ տնտեսվարողների դա ծխախոտի սատիլների խիտ տեղադրումն էր, ցանել են սովորական հեռավորությամբ, բայց բույսերը սովորականի շատ ավելի են փարթամացել։ Սա արդեն մեկ այլ մենատնտեսի, Բերթաշենի բնակիչ Սոս Աղաջանյանի եւ նրա երեք եղբայրների աշխատանքի արդյունքն է։ 55 հեկտար կազմող այգու 90%-ը զբաղեցնում են նրան ծառերը, որոնց մի մասը արդեն 3 տարեկան են ու առաջին անգամ բերք են վերցրել։ Նորմալ արդյունքն են։ Առաջի տարվան ես նորմալ։ Մոտորապես այստեղ այդ մոտորապես աչքաչափով քանի տոննա բերք կլինի։ Ինչեմ 200 տոննա։ 40%-ը բերքի տակ։ 30 հեկտարը բերքի տակ է, 22 տարեկան է, էլի։ Առաջին տարվա համար բավականին հաջողված լավ գոյացուցիչ բերք ունի, մոտավորապես հեկտարից 7-ից 10 տոննա, այսինքն 70-80 ցենտներ բերք։ Ընդամենը 6 տարի է, ինչ Սոսը զբաղվում է հողագործությամբ, մասնագիտական կրթություն չունի, բայց արի ուտես, որ նրա կատարած աշխատանքին ու ստացած արդյունքին կնախանձեն շատ ու շատ փորձառու հողագործներ։ Այստեղ գաղտնիք չունի երիտասարդը, մեծամտելու փոխարեն կիրառում է մասնագետների խորհուրդները։ Ինչո՞ս ամենաշատը լսում։ Դեմ խոհան հնարքան զանգտա։ Մնացածը պատասխանում չի։ Չեմ ենցած զանգի։ Գոնե մոխանի զանգը։ Մի հարցա։ Համարումս վեր քոյ հատ այդ ըրացումը, քոյ այդ արդյունքներ մի ինքը դերոն է խաղարած։ Հա, լավ։ Մինակ այդ ճարելա բոլը։ Դե մնացածին էլ բացատրել, լավ։ Առողջ ու առատ բերքի ծանրությունից կրացած նռան ճյուղերից երևում է, որ այստեղ պահպանվել են պահանջվող ագրոտեխնիկական բոլոր կանոնները, ծառերն էլ վարձահատույց են լինում։ Կեղևից տեսքից արդեն պարզ է, որ և սնուցման աշխատանքները, և նաև բույսերի պաշտպանության առումով կատարված միջոցառումները հնարավորություն են տվել օգտագործողին ստանալ բարձր բերք։ Եվ այն կարծիքը, որ Արցախում աճած նուրը պետք է չեչոտ լինի, այդպես չի, քանի որ մեր օգտագործողը իրականացրել է բոլոր միջոցառումները, եւ արդյունքում այս պտուղը մի քանի անգամ ավելի թանկ արժեք ունի, ավելի թանկ վաճառվի, քան այն պտուղը, որը որ միջոցառում չի իրականացվել։ Առայժմ ավանդական եղանակով է Սոսը ոռոգում այգին, սակայն նախատեսում է գալիք տարում տեղադրել ջրախնայող համակարգեր։ Այդ առումով գյուղատնտեսության նախարարությունը պատրաստ է օգնության ձեռք մեկնել մենատնտեսին և ոչ միայն այս երիտասարդին, նաև բոլոր այն հողի մշակներին, ովքեր ցանկություն ունեն անցնելու հողի մշակության ժամանակակից մեթոդներին։ Եվ կաթիլային ոռոգման համակարգերի աջակցության, լիզինգավորման, սուբսիդավորման հարցում և նաև արտեզյան հորերի ուրեմն նորատման, վերականգնման, վերանորոգման հարցում, ջրամատակարարման հարցում։
Գենադի Երեմյան, Մերուժան Հայրապետյան, օր.